վստահեցնում եմ ձեզ, Հայաստանի համար դա միակ փրկությունն է, որ Ռուսաստանը ավտոմատ ասի, որ Հայաստանը իմ թշնամին է ու պրծնենք նրանցից։ Որովհետև ի վերջո այդ թվում ստեղ համայնքներում մարդիկ պիտի հասկանան, որ Ռուսաստանը թշնամին է։ Առաջին անգամ Ռուսաստանի իշխանությունները 1829 թվականից սկսած ճշմարտություն են ասում, որ Հայաստանը մեր թշնամին է։ Այն եթեները կապ չունեն։ Կապ ունեն, ինչ որ իրանք ասում են, որ Հայաստանը մեր թշնամին է։ Այսինքն իրենք միշտ են այդպես դիտարկել, ուզում եք ասել, միշտ են տենց դիտարկել, միշտ, միշտ, որովհետև այն, ով որ չի ուզում, որ Հայաստանը լինի իր թշնամին, կամ չի ընկալում երբևիցե ոչ մի պլաներում Հայաստանը որպես թշնամի, ինքը երևի 15,000 ձև կայ, ասում ես գիտեմ 40 քանի ձև, 1 միլիոն վաստակել։ Հայաստանը այնքան փոքր է, ես մա Մարսելում եմ, Մարսելը մի թաղամասի չափ է։ Հայաստանին գործընկեր պահելու համար առանձնապես բան պետք չի։